Հայաստանի Հանրապետության Մեծարգո Վարչապետ, Քնչական Կոմիտեի սիրելի ծառայողներ, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիս Քնչական Կոմիտեի կազմավորման 9-րդ տարեդարձի և համակարգի ծառայողի օրվա կապակցությամբ։ Քնչական Կոմիտեն շարունակում է իր ուսերին կրել հանցավոր իրավախախտումների դեպքերով նախաձեռնված քրեական վարույթների գերակշիռ մասով միջդատական քննություն իրականացնելու ծանր և պատասխանատու առաքելությունը։ Կոմիտեի միջդատական վարույթ իրականացնող ստորաբաժանումներն անցած ժամանակահատվածում շարունակել են աշխատել գերծանրաբեռնված պայմաններում։ Հանրապետությունում նախաքննություն կատարելու իրավասության պոշտված քնչական մարմինների կողմից քննված ավելի քան 150 000 վարույթների գերակշիռ մասի կամ շուրջ 98%-ի նախաքննությունն իրականացվել է Կոմիտեի համապատասխան ստորաբաժանումների կողմից։ Դրա հետ մեկտեղ հարկ է նկատել, որ 23 թվականի առաջին կիսամյակում Կոմիտեի աշխատանքներն իրենց ծավալով էականորեն տարբերվել են նախորդ տարիներին կատարվածից, ինչը պայմանավորված է քրեական դատավարության նոր օրենսգրքի կիրառման հանգամանքով։ Կոմիտեի տարբեր ստորաբաժանումներ, հատկապես զինվորական քնչական գլխավոր վարչության ստորաբաժանումներն առայսօր շարունակում են քննությունը ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության կողմից զինված ուժերի կիրառմամբ 2021 թվականի մայիսի 12-ին Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի, 2021 թվականի նոյեմբերի 14-ից 16-ն ընկած ժամանակահատվածում Իշխանասարի և Ջերմուկի, 2022 թվականի սեպտեմբերի 13-ից 15-ն ընկած ժամանակահատվածում Ջերմուկի, Սոտքի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի քաղաքացիական բնակչությանը համակարգված, կանխամտածված և նպատակաուղված գրոհների թիրախ դարձնելու Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք մխրճվելու և օկուպացնելու դեպքերով։ Քննությամբ հիմնավորվել է, որ միայն սեպտեմբերյան ագրեսիայի ընթացքում հակառակորդը խոցել է 150-ից ավել քաղաքացիական օբյեկտներ, այդ թվում բնակելի տներ, դպրոցներ, տրանսպորտային միջոցներ, քաղաքացիական ենթակառուցվածքներ և այլն։ Քրեական վարույթների շրջանակներում իրականացվել են քնչական և վարույթային մեծածավալ գործողություններ, այդ թվում զնվել է 100-ից ավել դեպքի վայր, հարձակնվել են 4000-ից ավել վկաներ և տուժողներ, նշանակվել է 500-ից ավել փորձակրություններ։ Քննության առարկային դարձվել նաև ագրեսիայի ակտերի ընթացքում զինվորական ծառայության կրման կարգի դեմ ուղղված հանցագործությունների դեպքերը, մասնավորապես պարզվել են 2021 թվականի մայիսի 12-ին Գեղարքունիքի մարզի ուղությամբ պաշտպանություն իրականացնող բաստրաստիճան սպաների, բանակային կորպուսի հրամանատարի և զորամասի հրամանատարի կողմից մարտական հերթապահության կրման կանոնների խախտման հանգամանքները, որի հետևանքով հակառակորդը անարգել մինչև 3.5 կիլոմետր խորությամբ մխրճվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Մեղադրանք է ներկայացվել գեներալ մայորի և գնդապետի կոչում ունեցող բարձրաստիճան սպաների և որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Բացի այդ, պարզվել են 2021 թվականի նոյեմբերի 14-ին զինված ուժերի Իշխանասար լեռան ուղությամբ գործող բանակային կորպուսի և զորամասի հրամանատարի այլ սպաների կողմից մարտական հերթապահության կրման կանոնների խախտման, ինչպես նաև նոյեմբերի 16-ին նույն ուղությամբ մարտական հերթապահություն իրականացնող մարտական 3 դիրքերի անձնակազմի կողմից մարտական հերթապահությունը ոչ ճիշտ կազմակերպելու և իրականացնելու հանգամանքները, որի հետևանքով հակառակորդը գերեվարել է 21 զինծառայող, սպանել 3-ին։ Նշված հանցավոր առարկները կատարելու համար հանրային քրեական հետապնդում է հարուցվել բանակային կորպուսի հրամանատարի, զորամասի հրամանատարի, գումարտակի, վաշտի, դասակի, ջոկի հրամանատարական պաշտոններ զբաղեցրած ընդհանուր 10 զինծառայողների նկատմամբ։ Քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Քննության առարկային դարձվել նաև 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի ակտի ընթացքում զինված ուժերի զինծառայողների առանձին գործողությունները, որոնց վերաբերյալ նախաձեռնվել է 27 քրեական վարույթ,
Նշված վարույթների շրջանակներում մեղադրանք է ներկայացվել 17 զինծառայողի, որոնցից 6-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Քրեական վարույթներից 5-ը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան, մյուսներով նախաքննությունը շարունակվում է։ Պատերազմական հանցագործությունների վերաբերյալ իրականացված քննության արդյունքները, այդ թվում նաև անհետ կորած անձանց վերաբերյալ ձեռք բերված ապացույցները, պարբերաբար ներկայացվել են միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակին, միջգերատեսչական հանձնաժողովին, արտաքին գործերի նախարարությանը և իրավասու այլ գերատեսչությունների, ինչպես նաև անհատ իրավապաշտպանների։ Հարկ է անդրադառնալ ևս մեկ կարևոր վարույթի, որը վերաբերում է 2017-2020 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորայի պատրաստության, ինչպես նաև 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սանձազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում ընդհանուր զորահավաքի կազմակերպման և իրականացման գործընթացներին։ Նշված վարույթով մեծածավալ քնչական և այլ վարույթային գործողությունների արդյունքում վեր են հանվել զորահավաքի կազմակերպման և իրականացման ընթացքում արձանագրված բազմաթիվ լուրջ խախտումներ, թերություններ և բաստողումներ, որոնց վերացման նպատակով ծավալուն միջնորդագիր է ներկայացվել Հանրապետության պաշտպանության նախարարին։ 2022-23 թվականներին Կոմիտեի ստորաբաժանումների կողմից նախաձեռնվել և քննություն է իրականացվել քրեական ենթամշակույթ կրող անձանց և նրանց մասնակցությամբ կատարված հանցագործությունների 41 վարույթներով, որոնցից 14-ը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան, մեկով վարույթը կարճվել է, իսկ մնացած 26-ով նախաքննությունը շարունակվում է։ Նույն ժամանակահատվածում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերով քննվել է 4029 քրեական վարույթ, մեղադրանք է ներկայացվել 1063 անձի, 287 անձի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Միայն ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում քննված վարույթներով հայտնաբերված և շրջանառությունից ցանված թմրամիջոցների շուկայական արժեքը գերազանցում է 400 միլիոն ՀՀ դրամը, իսկ թմրամիջոցների ապօրինի շրջանառության արդյունքում ստացված հնարավոր ֆինանսական միջոցների ծավալը գերազանցում է 3 միլիարդ ՀՀ դրամը։ Բացահայտվել է սոցիալական ցանցերում գրանցված 49 խանութ հարթակ, որոնցից միայն մեկով գործունեություն են ծավալել թմրանյութերի վաճառքով զբաղվող 65 տելեգրամյան ալիքներ։ Նշված վարույթներով խանութ հարթակների և տելեգրամյան ալիքների Հայաստանի Հանրապետությունում գրանցված բաժանորդների քանակը գերազանցել է 50,000-ը։ Հայտնաբերվել է 6 լաբորատոր պայմաններով կահավորված սենյակներ, որտեղ պատրաստվել և հարթակներին են մատակարարվել թմրամիջոցներ։ Թույլ տվեք նշել նաև, որ ընթացիկ տարվա հոկտեմբերի 1-ի դրությամբ քնչական կոմիտեում քնվող քրեական վարույթներով պատճառված վնասից վերականգնվել է շուրջ 24 միլիարդ ՀՀ դրամ, որից ավելի քան 23 միլիարդ ՀՀ դրամը բաժին է ընկնում պետությանը և համայնքներին պատճառված վնասի հատվածին։ Պետությանը պատճառված վնասի վերականգնման գործում մեծ կարևորություն ունի Կոմիտեի կառուցվածքում նոր ստեղծված տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության աշխատանքը։ Տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի բնագավառում գլխավոր վարչությունն ընթացիկ տարվա 8 ամիսների ընթացքում արձանագրել է պետությանը պատճառված վնասի վերականգնման աննախադեպ բարձր շուրջ 19 միլիարդ ՀՀ դրամի ցուցանիշ։ Գլխավոր վարչությունը դրական արդյունքներ է արձանագրել նաև ավարտված քրեական վարույթների թվի ավելացման առումով։ Համոզված են, որ նորաստեղ ստորաբաժանումը կշարունակի գործուն միջոցներ ձեռնարկել իրեն վերապահված ոլորտում հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետությունը բարձրացնելու և պետությանը պատճառված գույքային վնասի վերականգնման աշխատանքները բարելավելու ուղղությամբ։ Ուշագրավ եմ համարում նաև Հայաստանի Հանրապետությունում ավտոներկրման գործընթացի վերաբերյալ քննվող քրեական վարույթներին անդրադարձը։ Հայաստանի Հանրապետության քնչական և պետական եկամուտների կոմիտեների սկզբունքային աշխատանքի արդյունքում ավտոներկրման և իրավասման գործունեությամբ զբաղվող 135 տնտեսվարողների կողմից ենթադրյալ հանցագործություններ կատարելու վերաբերյալ նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Հիշալ վարույթներով հունվարի 1-ից մինչ օրս ընդհանուր վերականգնվել է պետությանը պատճառված շուրջ 8.5 միլիարդ ՀՀ դրամի գույքային վնաս,
Voriți avelațivați arjeki hargi depetiți nvazețivele șurci 7.5 miliard dram, AI șautarki ev yekamutain hargi gțov petakan byudje lratsutsich vcharvele șurci 756 milion dram, isk 163 milion dram vcharvele khnchakan komitei depozit hashvin. Harke naev nshel vor pacharvats vnasi verakangnumits zat Քննության արդյունքներով վերահիշյալ գործունեությամբ զբաղվող սուբյեկտների մոտ արձանագրվել է շահութահարկի վնասի պակասեցում շուրջ 6 միլիարդ ՀՀ դրամի չափով։ Կարծում եմ, որ համատեղ կատարած ծավալուն այս աշխատանքը զգալի դրական ազդեցություն է ունեցել ավտոներկրման և իրացման ոլորտի վրա։ Ցանկանում եմ կարճ անդրադառնալ նաև վերջին շրջանում Երևան քաղաքում կատարված զանգվածային անկարգությունների դեպքերին։ Նշելով, որ քնչական կոմիտեն կատարել եւ ըստակ կատարելու է իր առաքելությունը հասարակական անվտանգության եւ իրավակարգի ապահովման գործում։ Օգտվելով առիթից թույլ տվեք շնորհակալություն հայտնել իրավապահ համակարգի մեր գործընկեր կառույցներին՝ ոստիկանությանը, ազգային անվտանգության, ծառայության, դատախազության, հակակոռուպցիոն կոմիտեի մեր գործընկերներին եւ ընկերներին համատեղ կատարված արդյունավետ աշխատանքի համար։ Հարգելի գործընկերներ, կոմիտեի արձանագրած հաջողությունները համակարգի ողնաշարը կազմող արեստավարժ ծառայողների անխոնջ աշխատանքի արդյունք են։ Այդ է պատճառը, որ կոմիտեի կադրային ներուժի ճիշտ ընտրությունը, մասնագիտական ուսուցումը, գործնական հմտություններին անընդմեջ կատարելագործումը եւ տեսական գիտելիքների հետեւողական բարձրացումը շարունակում են մնալ կադրերի հետ տարվող մեր աշխատանքի կարևորագույն ուղղությունները։ Այդ խնդրի լուսման նպատակի համատեքստում կոմիտեի որակավորման հանձնաժողովն ի սկզբանե որդեգրել է եւ շարունակում է պահպանել կայուն բարձր նշաձող։ Անցած տարվա հոկտեմբեր ամսից սկսած որակավորման հանձնաժողովի 7 տասնյակից ավել նիստերի արդյունքներով հերթական ատեստավորման շրջանակներում որակավորման ստուգում են անցել կոմիտեում ինքնավար պաշտոն զբաղեցնող 311 անձինք։ Ընթացիկ տարում ծավալուն աշխատանք է տարվել նաև կոմիտեի թափուր հաստիկների համալրման ուղղությամբ։ Արդյունքում կոմիտեում ծառայության է նշանակվել 125 անձ։ Բացի այդ, հետաքննության մարմնից կոմիտե տեղափոխված 130 հետաքննիչներից 90-ը որակավորման ստուգման արդյունքում ընդգրկվել են քննիչների թեկնածուների ցուցակում և նշանակվել համապատասխան պաշտոններում։ Կադրային քաղաքականության իրականացման գործընթացում հետևական ենք եղել նաև իրենց պարտականությունների կատարման մեջ պարբերաբար թերացող, դրանց նկատմամբ անբարեխիղճ վերաբերմունք դրսևորող, համակարգի պատիվն ու բարի համբավը արատավորող քննիչների նկատմամբ վերաբերմունքի հարցում։ Ընթացիկ տարում համակարգի 99 քննիչներ վերջիններիս կողմից թույլ տրված կարգապահական խախտումների հիմքով ենթարկվել են կարգապահական տուժերի։ Այդ թվում 11 քննիչների նկատմամբ կարգապահական տուժ է կիրառվել, պաշտոնից ազատում կարգապահական տուժն է կիրառվել։ Անհամապատասխան ավելի շատ են դեպքերը, երբ խստապահանջ մոտեցումներին հարմարվել չկարողացող ծառայողներն ինքնական լքել են մեր շարքերը։ Շարունակելու ենք առավելագույն անհանդուրժողականություն ցուցաբերել կարգապահության և արեշտավարժ գործելակերպի հետ խնդիրներ ունեցող ծառայողների նկատմամբ, նպատակ ունենալով համակարգը զերծ պահել պատեհապաշտ, զբաղեցրած պաշտոնի արժեքը չգնահատող և ծառայողական պարտականությունների նկատմամբ անպատասխանատու վերաբերմունք դրսևորող անձանցից։ Քնչական կոմիտեի արժանապատիվ ծառայողներ, բոլորովին վերջերս ձեր բարեխիղճ ու տքնաջան աշխատանքին արժանի գնահատական տրվեց Հայաստանի Հանրապետության կառավարության նախաձեռնությամբ ազգային ժողովի կողմից ընդունված օրենքով, որի ուժով ընթացիկ տարվա հուլիսի 1-ից շոշափելի բարձրացավ կոմիտեի ծառայողների աշխատանքային վարձատրությունը։ Երկար սպասված այս իրադարձությունը համակարգի կադրային առողջ ներուժը պահպանելուն, արեստավարժ կադրերի արտահոսքը կանխելուն և համակարգը նոր արժանավոր մասնագետներով համալրելուն միտված կարևորագույն քայլ է։ Օգտվելով պատե առիթից շնորհակալություն եմ հայտնում կառավարությանը և անձամբ ձեզ, մեծարգով վարչապետ, կոմիտեի ծառայողների
աշխատանքի արժևորման հարցում ցուցաբերած աննախադեպ նախաձեռնության համար, որը համոզված եմ էլ ավելի կբարձրացնի քնչական կոմիտեում ծառայության գրավչությունը։ Անդրադառնալով կոմիտեի ստորաբաժանումների աշխատանքային պայմանների շարունակական բարելավման ուղղությամբ տարվող աշխատանքներին, հարկ եմ համարում ընդգծել, որ ընթացիկ տարում այդ ուղղությամբ գործադրվել են առավելագույն ջանքեր։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ պետական բյուջեի միջոցներով հիմնանորոգված նոր շենքերում այսուհետ իրենց գործունեությունը կշարունակեն կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 6-րդ կայազորային քնչական բաժինը, Լոռու մարզային քնչական վարչության Ստեփանավանի և Երևան քաղաքի քնչական վարչության Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժինները։ Մինչև տարեվերջ ավարտին կհասցվի Երևան քաղաքի Խանջյան 43 հասցեում քնչական կոմիտեին հատկացված նոր վարչական շենքի հիմնանորոգումը։ Բացի այդ, միջոցներ են ձեռնարկում կոմիտեի համար նոր մասնաշենք ձեռք բերելու ուղղությամբ, ինչի արդյունքում էապես կբարելավեն կենտրոնական մարմնի ստորաբաժանումների քննիչների աշխատանքային պայմանները։ Իթիվս կատարված զգալի աշխատանքների ընդգծեմ, որ ընթացիկ տարին հագեցած էր նաև կոմիտեի աշխատանքների շարունակական արդիականացմանը և օրենսդրական բարեփոխումների արդյունքում նախատեսվող նորարարությունների ապահովման ուղված ծրագրերով։ Հաջողությամբ ներդրվեցին քրեական դատավարության նոր օրենսգրքով սահմանված պարտադիր տեսաձայնագրման ենթակա քնչական գործողությունների համար անհրաժեշտ տեխնիկական միջոցները, տեսախցիկները, հարակից պարագաներն ու էլեկտրոնային նախաքննության անցում կատարելու համար մեկնարկային փուլում պահանջվող տեղեկատվական տեխնոլոգիաները։ Վստահ եմ, որ անշեղ ժողովրդավարության ուղին ընտրած մեր երկրում իրականացվող պետական քաղաքականության արդյունավետության դրսևորում համարվող այս բաղադրիչը շատ շուտով կունենա նաև իր տեսանելի պատուգները, և մենք նախագնության ոլորտում կունենանք բոլորովին այլ դրական ցուցանիշներ։ Ավարտելով խոսքս, ցանկանում եմ կրկին շնորհավորել բոլորիս կոմիտեի ծառայողի օրվա կապակցությամբ, համակարգի բոլոր աշխատակիցներին շնորհակալություն հայտնել իրենց նվիրումի, տոկունության և ծառայողական դժվարություններն անխոնջ և անտրտունջ հաղթահարելու համար։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, նորանոր հաջողություններ և թող Աստված պահապան լինի մեզ և մեր ինքնիշխան պետականությանը։